Արմյուզի եթերում երեկոյան լուրերն են Աբրահամ Գասպարյանի հետ։ Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, կրթական թեման գերիշխում էր անցած շաբաթաբերդի և շաբաթվա սկզբի գլխավոր քննարկումներում, դրանք փայլեմ այսօր փոշորացույցի ներքո և որոնց անդրադառնալու են վարչաներանց, ինչև այդ օրվա Հայաստանյան և միջազգային լրահոսը Հակիրջ։ Մոսկվայում դատարանը կալանավորել է հայերի և ադրբեջանցիների բախման մասնակից երեք ադրբեջանցու։ Վարդաշենցիները բողոքի ակցիա են արել Երևանի քաղաքապետարանի դիմաց։ Նրանց բնակության վայրը մասնագետները ճանաչել են 4-րդ կարգի վթարային, սակայն քաղաքապետ Հայկ Մարությանը չի ստորագրում այդ փաստաթուղթը։ Ձեզ մեկի զեզրակացություն եկել է քաղաքապետարանին, որ 4-րդ կարգը մերը։ Բայց մեր ոչ հարգելի քաղաքապետը չի ստորագրում հաստատելու համար, որ բնակիչներին դուրս հանեն եւ նոր շենք տան։ Երբ որ քեֆը տակ ստորագրի կամ չի ստորագրի, այսինքն պիտի մնանք մենք այնքան, միջով այս շենքը քլոզվի, զոհեր կլինի, ասված չանի, նոր այդ ժամանակացին գիտեք ինչ, վայ Վարդաշենի հարցը քիչ լուծեցին։ Եթե բյուջե կա, մարդկանց աշխատողներին ինչ-որ պրեմիաներ տան, այդ ինչի՞ չկա ֆինանս, որ այդ շենքի հարցը լուծեն։ Հենց որ գալիս է պրեմիայի հարցը, լավ է միլիոններով տալիս են իրանց աշխատողներին։ Գյումրու մաքսատան կառուցման համար ծախսել են նախատեսվածից կրկնակի ավելի փող 5.1 միլիարդ դրամ։ Շինարարությունն արվել է հիմնականում առանց մրցույթի։ Վահագն Վարագյանն ասել է, որ Սևանում լողալը կարող է լրջորեն վնասել մարդու առողջությանը, բայց ոչ մի քայլ չեն անում։ Սա աշխատելու սխալ մեթոդ է, նշել է նա։ Հակառակորդի կրակոցից զոհվել է պայմանագրային զինծառայող Աշոտ Միքայելյանը։ Ժառանգություն կուսակցությունը 3 առաջարկ է արել համավարակի հետևանքով վարկային ոլորտում առաջացած խնդիրների և դրանց լուծման վերաբերյալ։ Կուսակցությունն առաջարկում է 6 ամսով դադարեցնել համավարակի ընթացքում աշխատանքը կորցրած քաղաքացու վարկի տոկոսի և տույժի հաշվարկումը, ձեռք բերել սպառողական վարկերի պորտֆելներ, ստեղծել արտաբյուջետային հիմնադրամ։ Ռուսաստանում Հայաստանի դեսպանությունը տեղեկացրել է, որ դեռևս ավարտված չէ Հայաստանի և Ռուսաստանի միջև կանոնավոր ավիափոխադրման վերսկսման գործընթացը։ Չվերթների վերսկսման ժամկետը քննարկման փուլում է։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 73 նոր դեպք, վարակվածների թիվը 37390 է։ Մահացել է 7 մարդ, որից մեկը այլ հիվանդությունից, մահվան դեպքերը 932-ն են։ Մեկ օրում առողջացել է 187 մարդ, առողջացածները 26665-ն են։ Փաստացի բուժվողները 9793-ը։ Ստուգվել է 157466 քաղաքացի։ Առողջապահության նախարարությունը հայտնել է, որ կորոնավիրուսից մահացածները եղել են քրոնիկական հիվանդ, ամենատարեցը եղել է 81, իսկ ամենաերիտասարդը 54 տարեկան։ Արցախում նոր վարակակիրներից երկուսը Ստեփանակերտից են, մեկը Ասկերանի շրջանի Այգեստան գյուղից, որտեղ պարետի որոշմամբ կիրառվում է ելքի և մուտքի սահմանափակում։ Կորոնավիրուսային վարակը հաստատվել է 3 քաղաքացու մոտ, վարակակիրներից երկուսը Ստեփանակերտ քաղաքից են, ունենք առողջացման 5 դեպք, կորոնավիրուսով հիվանդ 9 քաղաքացու առողջական վիճակը ծանր է, 19-ի միջին ծանրության, առ այսօր COVID-19 ախտորոշվել է 215 մարդու մոտ, որից 153 հաղթահարել է հիվանդությունը, փաստացի բուժում է ստանում 61, ընդհանուր մեկուսացված է 128 քաղաքացի։ Նախորդային թեստավորումների նպատակով իրականացվել է 83 նմուշառում, առ այսօր իրականացվել է 4774 փորձանմուշի հետազոտություն։ Աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվը գերազանցել է 16441000-ը, մահվան դեպքերը 652000-ից ավելի են, առողջացել է 10 միլիոնից ավելի մարդ։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը նշել է, որ սեպտեմբերի 1-ից կբարձրանա ոստիկանի աշխատավարձը։ Ադրբեջանն ու Թուրքիան զորավարժություն կանցկացնեն Ադրբեջանի տարածքում։ Բուլղարիայում ցուցարարները մեղադրել են կառավարությանը կոռուպցիայի համար և պահանջել կառավարության հրաժարականն ու խորհրդարանի նոր ընտրություն։ Տեխասում 150 կիլոմետր ժամարակությամբ շարժվող Հաննա Սաստիկ փոթորկի պատճառով 275000 տուն մնացել է առանց էլեկտրականության, որոշ շրջաններում հայտարարվել է արտակարգ դրություն։ Եվ այսպես Արայիկ հերացիր կարգախոսով փողոց ու գերատեսչության մուտք են այսօր փակել բուհ չընդունվածները, ծնողներն ու համակիրները, պահանջել ԿԳՄՍ նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Նրանցից մի քանիսին կարմիր բերետավորները տարան բաժին, քիչ առաջ արդեն նրանք ազատ էին։ Ցուցարարների բողոքը մոտ 1 շաբաթի չի հանդարտվում։ Նրանք պահանջում են արդար մոտեցում ցուցաբերել և վերանայել բուհի ընդունելության այս տարվա նոր կարգը, որի արդյունքը եղավ այն, որ 700-ից ավելի դիմորդ չընդունվեց համալսարան կամ անցավ իր համար ոչ նախընտրելի բաժին կամ ֆակուլտետ։
7-8 բալ ստացած դիմորդն ընդունվել է, իսկ 16 եւ ավելի միավոր ստացած շատ դիմորդներ չեն ընդունվել, քանի որ կրթական գերատեսչությունն ավելի կարևոր է համարել մասնագիտությունը եւ առաջնայնությունը տվել ոչ թե որևէ առարկայից բարձր ստացողին, այլ տվյալ մասնագիտությունն առաջին հայտով նշած մարդու։ Բողոքի ակցիան անցած շաբաթվա համեմատ ավելի շատ համակիրներ է կլանել նախաձեռնող խմբի մի քանի անդամ, որոնց մեջ բուհ չընդունվածների ծնողներ էլ կան։ Այցելել են մի քանի մարս, հանդիպել դիմորդների հետ, արձանագրել նրանց խնդիրն ու փոխանցել իրավաբաններին իրենց անունից դատարան հայց ներկայացնել նպատակով։ Մի խոսքով, Գառնի Մութաֆյան live որպես նոր մեթոդ ընդունելության։ Նախարարի Facebook-ի լայվը ինֆորմացիայի աղբյուր, արդեն երկու շաբաթ է, ինչ բուհ չընդունված ուսանողները բողոքում են, որ բարձր միավորներ են ստացել, բայց կարգի փոփոխության մասին չիմանալու պատճառով համալսարան չեն ընդունվել։ Նախարարը ժխտում է այդ լուրն ու հղում տալիս իր Facebook-ի ուղիղ եթերին։ Սա եղել է ապրիլի 30-ին բուհերի ընդունելության կարգի եւ քննությունների մասին տեսանյութներ։ Կրթության փորձագետները դժգոհում են, ասում են, որ դիմորդը պարտավոր չեն նախարարի լայվը նայել կարգի փոփոխության մասին իմանալու համար։ Մանկավար Շուշանի Կուրղինյանը վստահեցնում է, երբ դիմորդները գնում եւ համալսարանում էին հայտագրվում, այդտեղ կային մարդիկ, որոնք նրանց օգնում էին, իսկ հիմա ընդամենը տեսանյութում են տեղեկացնում փոփոխության մասին։ Եթե պատշաճ էլ մատուցվելը, դա մատուցվելը օնլայն, դա մատուցվելը մեկ անգամ, երկու անգամ ախոս տարիներին մի մեծ ճանապարհ էր, մենակ ծանուցումը։ Այս տարվա դիմորդը շատ դուժ է։ 18-ից բարձր ստացած 6 դիմորդի նախարարությունն առաջարկի արել համաձայնել է 4-ը։ Մյուս դիմորդները, որոնք չեն մասնակցել թափուր տեղերի մրցույթին, հնարավորություն կունենան պահպանել գնահատականն ու սովորել հերակա, բայց դիմորդներն այդ տարբերակի մասին չեն ուզում նույնիսկ լսել։ Այդ հերական, հավատացնում եմ ձեզ։ Ձեզանից մի մասը առանց իրանց ասելվել կարայիք դուք ընդունվեիք։ Այսինքն, դա առաջարկ չի մեզ կոնկրետ։ Դիմորդներն ու ծնողները շարունակում են բողոքել, իսկ չորեքշաբթի կսկսվի դատական գործը։ Գառնի Մութաֆյան, Արմյուզի համար։ Իշխանությունն ասում է, որ մեղավորը հենց ուսանողներն են եւ ծնողները, որ նորմալ չեն հետևել ԿԳՄՍ նախարարի բազմաթիվ հայտարարություններին, որտեղ Արայիկ Հարությունյանն ասում է այն, ինչի դեմ այսօր բողոքում են ուսանողները։ Կորոնավիրուսով պայմանավորված այս կարգը ընդունվել եւ երկիրը արտակարգ ռեժիմում է գտնվում։ Այդ հաշվի առնելով ես չեմ պատկերացնում, որ 15,000 դիմորդների պետքա ծանուցեինք, որ այս տարի առաջի հայտի գերակայությունն է լինելու։ Ճիշտ է, Facebook-ն իր ազեկման գործիքներից մեկն է միայն, որը համեմատաբար նոր միջոց է։ Այո, ավելի ժողովրդական է դարձել վերջին տասնամյակում, բայց չեմ հիշում, որ պետական կարևորագույն որոշումները հանրությանը փոխանցեին հենց Facebook-ով, Instagram-ով կամ էլ նոր մոդա է հիմա անկել TikTok-ով։ Գուցե ես հին մարդ եմ, բայց իմ պետական ինստիտուտների մասին պատկերացումները մի քիչ այլ են։ Կրթական կամ այլ գերատեսչության որոշումները սովոր ենք տեսնել կայքում, պաշտոնական մամուլում, լրատվամիջոցների միջոցով, հանրության ուղված հայտարարության, բայց ոչ Facebook-յան ուղիղ միացման դիցուկ 15-րդ րոպեի մի մութ անկյունում։ Կրթությունը որբի գլուխ չէ, կրթական ծրագրերն էլ Facebook-յան քվեարկությամբ չեն որոշվում։ Ոչ էլ մի քանի ստատուս գրողի հավաքած լայքերի քանակով է պետությունը որոշում, որ հեղինակի կամ գրողի որ պատմվածքը գրեք կաբանությունը կամ լավ էսեն ներառի դպրոցական ծրագրերում։ Ես չեմ ասում, որ բոլորը պիտի բուհում սովորեն։ Հասկանում եմ, այստեղ պետությունը քիչ մեղավորություն ունի։ Դա ավելի շատ ազգային նկարագրի եւ մենտալիտետի խնդիր է։ Այդպես արեցինք, որ մի ամբողջ միջին մասնագիտական ուղակ քանդեցինք մեր կրթական համակարգում, որովհետեւ բոլորն ուզում են ունենալ բարձագույն կրթություն, դիպլոմ եւ ենթադրյալ երաշխավորված աշխատանք։ Այդպես չէ։ Այս տարվա 7-8 բալով ընդունվողների վիճակագրությունը վկա։ Նրանց իհարկե լուսավոր ճանապարհ գուցե նորմալ սովորեն եւ մասնագետ դառնան հետագայում, բայց կրկնակի բարձր 16-17 միավոր ստացող ուսանողին դուրս թողնել համալսարանից եւ ճակատագրի հետ խաղալ մեղմ ասած սխալ է։ Տեսեք, օնլայն կրթությանը մենք լիարժեք պատրաստ չենք, սա գիտակցում ենք բոլորս։ Հասկանում եմ, որ համակարգչից օգտվելու դիմորդների գիտելիքներն ու պատրաստվածությունը
չպետք է համեմատել միջին դպրոցի երեխայի փորձի հետ, բայց մեկ է. Այս երեխաները կարող են եւ չտիրապետել օնլայն հայտարարությունների, հաճախ երկիմաստ ու կծողական գրառումների տեխնիկային։ Ախր մարդիկ նույնիսկ գրավոր հայտ են գրում եւ հազար ու միտեղ սխալվում։ Եթե կողքից նրանց չօգնեն բուերի աշխատողները, ինքնուրույն չեն կարողանա դիմումը կամ հայտը ճշգրիտ լրացնել, ուր մնաց օնլայն տարբերակը։ Հիմա այս 700 ուսանողը ֆուտբոլի գնդակի պես պետական մի գերատեսչությունից մյուսը վազվզում են, հույս ունենալով, որ մի ռմբարկու իրենց կմցնի հաղթական դարպաս։ Կստացվի թե ոչ, բողոքի ակցիան ամբողջ օրը լուսաբանել եմ գործընկեր Նանե Հայրապետյանը, նա այժմ իմ հյուրն է, ողջույն Նանե։ Ողջույն։ Նանե, այս խնդրի առաջին իսկ հայտ գալուց մենք լուսաբանեցինք Արմյուզը, առաջին ճակատում էր, հիմա տեսնում ենք մեկ շաբաթվա կտրվածքով հետաքրքիր զարգացումներ կան, սկզբից չէին պահանջում հրաժարական, հիմա արդեն նախարարի կոնկրետ հրաժարական են պահանջում։ Ինչ բովանդակություններ այսօրվա ցույցը։ Ասեմ ավելին, ոչ միայն նախարարի հրաժարականն են պահանջում, այլև պատրաստվում են դիմել դատարան չորեքշաբթի օրը, կսկսվի դատավարական բուն գործը, այսինքն կսկսեն դատական գործ հարուցել, սակայն այսօր կամուկացի մեջ էին դիմել վարչական դատարան, սահմանադրական թե եվրոպական դատարան։ Այնուամենայնիվ այդ որոշման մասին կհայտնեն չորեքշաբթի օրը։ Եվրոպական դատարան։ Այո, միանգամից։ Երկպետական ինչու բոլոր ինստիտուտներով կամ դատական համակարգով անցել են, որ եվրոպական դատարան։ Քանի որ մեր դատարաններն ինչպես իրենք են նշում գտնվում են ճգնաժամի մեջ եւ մեր դատարանները չեն կարող արագ այս հարցը կարգավորել, իսկ ինչպես հայտնի է, դասերն արդեն սկսվելու են սեպտեմբերից եւ իրենք ուզում են նույնպես դառնալ ուսանող եւ օգտվել իրենց սահմանադրական իրավունքից, դրա համար որոշել են դիմել եվրոպական դատարան, բայց ասում հստակ չէ դեռ չորեքշաբթի օրը հստակ կլինի, իսկ այսօր արդեն քանի որ ժամանակ էին տվել նախարարին 1 ժամ հանդիպելու համար եւ նախարարն այդպես էլ չհանդիպեց, իդեպ ասացին որ անցած շաբաթավերջին ասում էին այդ մասին։ Ասում էին, որ դիմելու են գործողությունների եւ այսօր կարող էին հանդիպել փոխնախարարի հետ, սակայն չհամաձայնվեցին, ասացին, որ իրենց հարցը կարող է լուծել միայն նախարարը եւ լսել են արդեն փոխնախարարին եւ իրենց հետաքրքրում է այժմ նախարարի կարծիքը։ Նախարարը չընդունեց նրանց եւ նրանք փակեցին փողոցը, ինչի հետեւանքով բերման ենթարկվեցին երկու քաղաքացիներ։ Դպրոցական, նայեցեք, դիմորդները արդեն բարձրացան ոստիկանության կենտրոնական բաժին, սպասեցին մի քանի ժամ, կրկին հետ վերադարձան, հնչեցրեցին հայրենասիրական երգեր, տղաներն ի դեպ արդեն հակել էին զինվորական շապիկներ, ասելով, որ ապագա զինվորներ են եւ այսպես հենց այդ տեղից իշխանությունից որևէ արձագանք ոչ մի արձագանք այդպես էլ նրանք չստացան, հավաքվեցին, որպեսզի որոշեն իրենց հետագա անելիքները եւ այսպիսի մի բարակապակցություն հնչեցրեցին, որ երբ տղաները կանգնած էին ոստիկանների առջև, ասացին, որ իրենց աղջիկ դիմորդները եւ ծնողները պաշտպանվում են ապագա դիմորդների հետեւում, իսկ նախարարն արդեն ոստիկանների հետեւում է պաշտպանվում եւ չի ուզում իրենց տեսնել։ Նրանք իդեպ շատ վրթովված են նախարարի այս վերաբերմունքից եւ ուզում են անհապաղ հանդիպել նրա հետ։ Նանե, որքան ինձ հանդիպեց այսօր մամուլը ուսումնասիրելիս, այդ թվում էլեկտրոնային, նախարարությունը կարծեք որոշ խմբի ինչ-որ բացառություն է արել։ Նախարարությունից նախայտնել էին, որ քանի որ դիմորդները 700-ից ավելի են, որոշակի խմբերի լուծումներ կտրվեն, այսինքն չեն կարող 700-ին էլ նույն լուծումը տալ, կլինեն 5-10 հոգանոց խմբեր եւ նրանցից ամեն մեկի համար կմշակվի 1 պլան։ Սակայն այստեղ էլ հարցը չի կարող այդպես կարգավորվել, նրանք պատրաստ են գնալ բանակցությունների, սակայն միայն նախարարի հետ են հանդիպում պահանջում եւ ուզում են, որ իրենց հարցը հենց այդպես լուծվի։ Այսինքն նախարարը ինքը պիտի որոշի այս ուսանողների ճակատագիրը։ Ինչպես հասկացանք, կամ դժգոհ են, կամ փոխնախարարը մի քանի օր առաջ նշում էին, որ իրենց գլխի տակ փափուկ բարձ են դնում տարբեր պետական կառույցներ եւ դրա համար փորձում են հանդիպել հենց նախարարի հետ։ Սա ինչ վերաբերում է կրթական օրվան, երկու նախադասությամբ նաեւ այն մյուս բողոքի ակցիան, որ այսօր լուսաբանել է Վարդաշենը։ Այո, Վարդաշենի հանրակացարանի բնակիչներն են, նրանց բազմիցս ասել են, որ իրենց շենքը գտնվում է 4-րդ կարգի վթարային աստիճանում եւ այդտեղ այլևս հնարավոր չէ բնակություն հաստատել, բնակիչները այնտեղ նշում էին, որ խոնավ պայմաններ են, արթուկը շորը արթուկում են, կախում են, նորից հանում են, չորացնում են, նորից են արթուկում հագնում, շատ վատ պայմաններում էին ապրում եւ քաղաքապետարանը տվել էր եզրակացություն, որ 3 բալանոց վթարային գոտում է գտնվում շենքը եւ միայն ունի ամրացման կարիք, սակայն եթե ունի ամրացման կարիք, ինչու 2016 թվականից առ այսօր այդ շենքը չի ամրացվել եւ չեն էլ փորձում ամրացնել,
Սակայն ավականո անդամներ դուրս եկան եւ բերեցին սեյսմոլոգների այդ փաստաթուղթը, եզրակացությունը, որի դեպ տենդեր էր հայտարարված եւ քաղաքապետարանը եւ շահել էր հենց այդ կազմակերպությունը եւ այնտեղ գրված էր, որ չորրորդ կարգի վթարային է երբ լինելու։ Ավականո անդամները Բարգավաճ Հայաստան խմբակցության ասացին, որ կհետաքրքրվեն, կզբաղվեն եւ գործին հետագա ընթաց կտան։ Դուք նույնպես հետաքրքրվեք եւ զբաղվեք, հաջորդիվ անպայման կլուսաբանենք ձեզ հետ։ Շնորհակալություն, ես զրուցում էին գործընկեր Նանե Հայրապետյանի, չփոխեք ալիքը, մնացեք առնուզի հետ մի քանի վարկյան անց օրվա երկրորդ գլխավոր կրթական թեմայի մասին են խոսել, իշխանությունը կես քայլ հետ է առել, ինչ է նշանակում դա եւ ինչ հետևանքներ կարող է ունենալ, այնպես որ չփոխեք ալիքը, սպասեք մի քանի վարկյան անց կվերադառնանք։ Ծառայում ես 2 տարի, հիշում ես ամբողջ կյանքը։ 2 տարի պատվով ծառայել, կոպվել ու Լեռնանից է վերադարձել 8 երիտասարդ։ Դժվարություններ եղել են, բայց տղաները հաղթահարել են։ Ամեն ինչ ժամանակի հարց է։ Շատ դժվարությամբ ես ծաղից բաժանվում հետ գալիս տուն։ Տուրիզերս արդեն սկսում մտածել էր բանակից հետո։ Հասունանում ես։ Սահմանը պատվով պահած ու տուն վերադարձած զինվորներին հարազատ գյուղում դիմավորում են մեծ շուքով։ Եռագույնը գլխավերևում, հայրենիքը սրտում, տղաները պատվոգրեր ու նվերներ են ստանում։ Գյուղում գնահատում ու արժևորում են յուրաքանչյուր զինվորի սխրանքը։ Ամեն զորակոչին զորահավաքին և զորացերման դա լինելու է, մենք այդ ավանդույթը պահում ենք, ամեն տարի ամեն ավանդույթի վրա մի քիչ ևս ավելացնում ենք։ Խելոք լուրջ տղայ է հրայրը, երաժիշտ Թորնիկի ու նրա ընկերների մասին Աստղիկ տատը ժամերով կպատմի, ցանկությունների մասին էլ երկար չի խոսի, կարևորը սահմանները լինեն ամուր ու խաղաղ, բոլորը ծառայեն ու տուն գան առողջ, ուժեղ ու կայացած։ Ամեն զինվորի հետ ուրախանում եմ, ամեն զինվորի հետ ծխում եմ։ Լեռնանիստից այս պահին կա սահմանին ծառայող 32 զինվոր, զորացրվելուց հետո գյուղում մեծ շուքով կդիմավորեն նաև նրանց։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, եւ այսպես ձերքիս մի հայեցակարգ է, որը կոչվում է Հայաստանի Հանրապետության վերականգնման ուղված անհրաժեշտ բարեփոխումների հայեցակարգ, ճանապարհային քարտեզ։ Դրսից ֆինանսավորվող իրավապաշտպան մի քանի կազմակերպություն է այս փաստաթղթի հեղինակը, որը մի քանի տարի առաջ է հրատարակել Ծաղկաձորում անցած լայն քննարկումներից հետո։ Ծավալուն է, ամբողջությամբ չեմ վերցրել, 66 էջ, հարկ է լավ ծանոթանալ, մեր հայտնի գրականագետներից մեկը կոմիտասագետ Մեհեր Նավոյանն է ուշագրավ հատվածներն առանձնացրել այս փաստաթղթի, մի հատվածը հիմա կլսենք, խնդրում եմ ուշադիր եղեք։ Ցուցադրելու եմ կրթության ոլորտին վերաբերող այսպես կոչված բարեփոխումների անհրաժեշտությունից մեկ հատված։ Այստեղ կան գլուխներ, որոնք վերաբերվում են եկեղեցուն, բանակին, կոռուպցիային, ֆինանսական եւ իրավապահ համակարգերին։ Ուրեմն այսպես, Edge 58-ում կարդում ենք հետեւյալը։ Գենդերային կարծրատիպերի եւ կանխակալ մոտեցումների խտրականության, անհանդուրժողականության եւ այլատյացության սերմանումը դարձել է մի շարք նոր դասակրքերի բովանդակության գաղափարական բաղադրիչը, ամուր ամրապնդվելով նաեւ դասավանդողների վարքագծի, աշակերտների նկատմամբ ցուցաբերած վերաբերմունքի, արմատացած բուլինգի, ֆիզիկա-հոգեբանական հալածանքի եւ ուսուցման մեթոդների մեջ։ Սա փաստորեն այն ճանապարհային քարտեզն է, որով այս մասնագետները ուզում են մեթոդապես դպրոցից սկսած մինչև հանրային մեծ ինստիտուտներ իբր կարծրատիպեր ջարդել, փոխարենն առաջարկել այնպիսի խեղճ ու մեղք կրթակարգ, որի հիմքում արժեքը չէ, այլ պսևդոլիբերալ և կեղծ քաղաքացիության վրա հիմնված ճրճրան խոսքեր ու մտքեր։ Այսա օրինակ ինչով է տարբերվում նախկին գաղջից, հիմա գաղջ մթնոլորտ է լեզու գրականություն պատմություն հանրային խոսույթում։ Հանրության մեծ մասը բողոքելով հանդերձ Մեծարենցի ու Դուրյանի, Շնորհալու կամ Վարուժանի իրենց համար անհասկանալի հայերենից, այդուհանդերձ համարում են, որ սովորել են, այո, դժկամությամբ, բայց անգիր կարող են հիշել դիցուկ Վարուժանի ցեղին սիրտը կամ Մեծարենցի հայտնի տողերը դաշտի ճամփումը վրան կամ ստորոտը լեռան։ Անկեղծ ասած, Մեծարենցի հյուղը, բանաստեղծությունը, որքան էլ շատերի համար դժվար արտասանելի բարեր ունենա արևմտահայերենի բառամթերքից, չեմ կարծում, որ ավելի վատն է, քան այն գրեհկաբանությունը, որ որոշ ստատուս գրողներ ուզում են անպայման տեսնել մեր գրականության դպրոցական դասակրքերում։ Ոչ,
Մեկ կանոնով չեմ չափում բոլորին։ Իհարկե ունենք լավ գրողներ, որոնց ստեղծագործությունները հավակնում են մի քանի տասնամյակ հետո դառնալ բեսսելեր և իրավամբ ընդգրկվել մեր գրականության դասագրքերում։ Գուցե գրական աշխարհում չափանիշներ են փոխվել, մերոնք էլ համարում են, որ Facebook-ում մի քանի էսե կամ հոտված որ գրեցին, ուրեմն անպայման իրենց արժանապատվությունը պիտի զբաղեցնեն ժամանակակիցների կողքին։ Ես անձամբ դեմ չեմ, որ իմ երեխաները դպրոցում իմանան նաև մեր ժամանակակից խոր, գիր, թռիչք տվող գրիչ ունեցող գրողների ստեղծագործությունները։ Բայց որքան գիտեմ, դրանք պետք է կոթողային լինեն, անցնեն հզոր քննադատության օղակով, պարզաջրվեն, բյուրեղանան ու նոր միայն դառնան հանրության համար մնայուն գանձարանի մասնիկ։ Ազատ ու համարձակ լինել չի նշանակում հայհոյել, ամեն տեսած բաց տեսարան վերարտադրել և ամենայն գրեհկությամբ խոսել այդ մասին։ Կրթական գերատեսչությունը շատ լավ էլ գիտե այս ամենը։ Հասարակական ու մեծ բացասական արձագանքի պատճառով է, որ հայտարարեց, հետ ենք կանգնում, կնայենք, կքննարկենք, կփոխենք։ Հետաքրքիր է, որ նախարարությունն իր առաջին դեմքով չներկայացրեց այդ ամբողջը, այլ բարեփոխում կոչեցյալ թյուրիմացություն ներկայացրեց երկրորդական դեմքերի մակարդակով, ներգրավեց այնպիսի խաղացողների, որոնք էլ թուք հումորի մեծագույն չափաբաժի նստացան ներողություն հակայեթերային բարրիս համար։ Նախարարությունը տեսավ, որ հանրության մեծ մասը դեմ է այս սուտ ազատական մոտեցումներին։ Ստիպված նախարար Հարությունյանը միջամտեց ու ասաց, «Դե սա սևագիր տարբերակն էր, իսկ դուք բողոքողներդ հին լափամանից օգտվողներն եք, մեր երկրի լավը չեք ուզում, իսկ ահա այն լրատվամիջոցները, որ նման կարծիք են հայտնում, երկրի թշնամիներն են, որ մենք դուխով ենք, հեղափոխական եւ այլն եւ այլն»։ Այսինքն, նախարարությունն ուներ երկու տարբերակ։ Մեկը նետել ասպարեզ, զոնդաժանել, մի քանիսին զոհաբերել, եթե ծրագիրն անցավ, ուրեմն անցավ, իսկ եթե չանցավ, կասեն, դե սևագիր էր, կվերանայենք ու այդպիսով հանրությանը ցույց կտանք, որքան ժողովրդավարական ենք եւ լսում մարդկանց բողոքները։ Ամենադժբախտ վիճակում հայտնվում են այս պարագայում այն պսևդոլիբերալները, որոնք կրթական մեր համակարգի հուղարկավորությունը արդարացում են սոցիալական հարթակներում իբր ժամանակակից, բայց հայհոյախառը լեքսիկոնով։ Գաղջը չանցավ, ուրիշ տարբերակ գտեք։ Նախկիններին ամեն օր ասֆալտին փռելով, թշնամու կերպար ստեղծելով, նրանց դեմոնիզացնելով, ձեզ հաջողվում է պահել համակիրների բանակը առայժմ կուր, թեև ճաքերել եք տալիս։ Հասկանալի է սա, քաղաքականություն է, ես նորմալ եմ ընդունում, եթե ճիշտ եք գտնում միայն այդ ռեսուրսով մոբիլիզացնել մարդկանց, մանիպուլացնել նրանց եւ մնալ իշխանությունում, այդպես էլ վարվեք։ Բայց կրթությունը սերունդների համար է։ Մեր երեխաները փորձադաշտ չեն, հայ դպրոցն էլ ապազգային քարոզի դաշտ չէ։ Այստեղ որ մտնեք, զգուշ պիտի քայլեք։ Լեռնական ճամփեքը, ինչպես Գևորգ Հեմին ներ ասում, նեղ են, կարող է սայթաքեք։ Վովա Հովսեփյան, տարած բերած կրթական ծրագիր։ Փորձագիտական խմբի ղեկավարն ասում է, սա վերջնական փաստաթուղթ չէ, ստացել են 60 նամակ, որոշել հաշվի առնել։ Այնտեղ եթե ինչ-որ բաներ թերասացություններ կան, եթե այնտեղ գրել էինք վիպերգեր առանց կողքին նշելու, հիմա հստակ նշել ենք նաև հեղինակներին, այսպիսի բացեր ունենք։ Թամար Ալեքսանյանն ասում է, գրականության գրքերում հայ պատմիչներին հանդիպելու ենք անընդ մեջ, իսկ ով է ասել, թե նրանք դուրս են մնում գրականության դասագրքից։ 6-րդ դասարանում եթե խորինապսուց անցնում են վիպերգերի մշակումներ, գրական մշակումներ, հետո 9-րդ դասարանում անցնում են Մովսես Խորենացի, իհարկե մինչև Մովսես Խորենացին գրելի գյուտ պատմագրություն, հետո Մովսես Խորենացի պերացնորությունը, առանցին հատվածների ուսումնասիրություն, ողբի ուսումնասիրություն կապը այսօրվա ժամանակի հետ։ Կրթության նախարարությունը հայտնում է, որ ոսկեդարի եւ միջնադարի հայ գրականությունն ուսումնական ծրագրում ներառված է։ Սկսած 5-րդ դասարանից աշակերտները կուսումնասիրեն պատմիչներ Մովսես Խորենացու, Ագաթ Անգեղոսի, Փավտոս Բուզանդի, Եղիշեի, Ղազար Փարպեցու նաև առակագիրների գործերը։ Ծրագրում ներառված են նաև միջնադարյան հեղինակներ Գրիգոր Նարեկացին, Ներսես Շնորհալին, Նահապետ Քուչակը, Սայաթ Նովան։ Կրթության նախարարն ասում է, հաշվի են առնելու կառուցողական դիտարկումները։ Կեղծիկն ու սուտը անպայման ջախջախվելու է եւ մնալու է անցյալում,
Փորձագիտական խմբի ղեկավարի խոսքով աշակերտը երկար ժամանակ է ունենալու է պոստն ուսումնասիրելու համար։ Ցանկացած աշակերտ ոչ թե պիտի լինի ուղղակի ուրիշի մտքերը կարդացող, սերտող եւ վերարտադրող, այլ ինքը անձամբ պիտի այդ հետազոտությունը, ուսումնասիրությունը իհարկե իր կարողությունների չափով, ուսուցչի ուղղորդումով իրականացնի։ Խումբը մտադիր է ծրագիրը դպրոց մտցնել 2 տարի անց։ Հայ գրականությունը խմբագրող փորձագետներն ուսուցիչներն մի հոգի ժամանակակից արձակագիր է Գրիգոր Շաշիկյանը։ Վովա Հովսեփյան, Արմնյուս։ Այս թեման, ինչպես նախկինում էլ էի նշել, այս խմորը շատ ջուր է տանելու եւ անցած շաբաթ հայտարարեցի իմ թողարկումներից մեկի ժամանակ, որ այս շաբաթվա ընթացքում գլխավորապես կենտրոնանալու ենք այս թեմայի վրա, հյուրընկալելու ենք մեր լավագույն բանասերներին, լեզվաբաններին, գրականագետներին, խոսելու այս խնդրի մասին եւ բարձրաձայնելու այն ամենը, ինչ անհրաժեշտ է, որ ընդգրկվի մեր դպրոցական դասագրքերում։ Այսօր սկսում ենք այդ շարքը։ Իմ զրուցակիցը բանասիրական գիտությունների տեխնացու դոցենտ Դավիթ Գյուզադյանը, բարձրացած պարոն Գյուզադյան։ Հավելյալ քերես։ Երկու բառով նախ, ինչպես կարելի, ինչ կարելի է բնութագրել որպես այս ամենի ինչ որ կատարվում է։ Ձեր հարցը մի քիչ անորոշ էր եւ երեւի ուրիշ կերպ էլ չէր կարելի ստեղծվել։ Անորոշության քաոսային վիճակում ենք։ Մենք էլ չգիտենք ինչ է։ Վերջո ես ուզում եմ որպես մասնագետ դուք ասեք։ Գիտեք, սա նոր չէ։ Իմ այսպես գործունեության ընթացքում ես 90-ական թվականներից, հենց 90 թվականից սկսել եմ առնչվել այսպիսի երևույթների հետ։ Եղել է եւ առաջին նախագահի իշխանավարության օրոք, եւ երկրորդ, եւ երրորդ, սա պարզապես շարունակությունն է։ Բայց ասեմ, ի տարբերություն նախորդների, երբեք այսքան մեծ թափով հարցակում չի եղել մեր մշակույթի, մեր դպրոցի վրա։ Սա մի ուրիշ պայթյուն էր, որ իսկապես պայթեցրեց։ Բայց մեծ հաշվով, պարոն Գյուզադյան, դուք էլ ընդունեք, որ սրնդափոխությունը լեզու գրականություն դաշտում, ես որքան գիտեմ, բավական դժվար է։ Շատ հեշտ կտրուկ չի լինում անցումը, որովհետև մեր պետությունը մեծ հաշվով լուրջ լեզվաբանի կամ գրականագետի պատրաստելու համար նվազագույն մի քանի տասնամյակ է պահանջվում։ Իհարկե։ Հիմա ինչ է կատարվել, որ այսպես շատ ռիսկային, շատ կտրուկ այսպես փոփոխություն է տեղի ունեցել։ Չեմ կարող պատճառն ասել, բայց նպատակը գիտեմ։ Ապազգայնացման քաղաքականությունը բացահայտ։ Կրկնում եմ, պատճառը չեմ կարող ասել, նպատակը սա է։ Գիտեք ինչն է բանը եւ ինչն է ցավալին։ Ըստ էության, մինչև ուն ու ծուծը մենք կգկած ենք ռուսական լծի տակ։ Սա էլ բավական չէ, արևմուտքից իբր թե նոր արժեքներ ենք վերում կամ ամբողջությամբ աղբ է, կամ այնտեղի նույնիսկ բարձր արժեքները աղավաղված ենք ներկայացնում այստեղ։ Այս է կատարվում, էլի եմ ասում, թե ինչու է կատարվում, չեմ կարողանում հասկանալ։ Պարոն Գյուզելդյան, կխնդրեի կետերով կոնկրետ նշել այն փոփոխությունները, որոնք խորթ են ձեզ պես վաստակավոր մանկավարժին, լեզվաբանին, եւ որոնք պարզապես չեն կարող տեղ գտնել դպրոցական ծրագրերում, որովհետեւ խայտառակություն են։ Ուրեմն դուք ինձ մի փոքր դժվար կացության մեջ եք դնում, որովհետեւ ես ինքս կոչով հանդես եմ եկել առաջարկելով ընդհանրապես քննարկում չանցկացնել, որ տպավորություն չստեղծվի, թե հնարավոր փոփոխություններով կարելի է անգամ, այսպես են մտածում, անգամ 100%-ով փոփոխություններ էլ կատարեն հիմա։ Պիտի այս խումբը զրկվի դպրոցի գործերին խառնվելուց։ Ինչու՞։ Որովհետև ահավորություն է այն, ինչ տեղի են ունեցել։ Իհարկե կասեմ, 1-2 օրինակ կասեմ, որ պատկերացնեք։ Հա, որպես հերոստատիտողին պարզ լինի, այսպես օդից կախված։ Հենց վերնագիրը, ծրագիր, հանրակրթական ծրագիր, հանրակրթական դպրոցի 7-ից 12-րդ դասանների հայոց լեզվի համար։ Այդ վերջին համար արդեն պիտի չլիներ հայոց լեզվի։ Հենց վերնագրից է սկսվում։ Շարադրանքի մասին ասելիք չունեմ, պարզապես հիվանդանում եմ, որ կարդում եմ, անգրագիտությունը այնքան շատ է։ Իբր թե երաճապության սկզբունքով են առաջնորդվում։ Տեղյակ եք արդեն,
Da, ha, sa de american, arevmetian chapanishe, gitelik, hmtutyun, yev ushadrutyun dartsrek. Angleren concept bar-ը երկու իմաստ ունի, վերցրել են ոչ այն իմաստը, որը համապատասխան, այսինքն այդքան խելքել չունեն, իսկապես դեպրոցից էլ գաղափար չունեն, հասկացություն. Որպես հեռուստադիտողը պատկերացնի, թե ինչ անհետհետություն է սա, այսպիսի մի օրինակ բերեմ, հիմա օրինակ. Ենթադրենք սեղանի կառուցվածքային տեսակներն եմ ներկայացնում, ասում եմ սեղան ըստ տեսակի սեղանները կառուցվածքով լինում են քառակուսի, կլոր եւ կարմիր։ Կարմիր տրամաբանություն կա այստեղ, նույն վիճակն է։ Մյուս կողմից 10-րդ դասարանում կարծեմ, էական է չէ արդեն որ դասարանում ունեն բառագիտական ոճաբանություն։ Բարով խիրով անցնում վերջացնում են իբր դա հաջորդ թեման՝ լեզվի ոճերը։ Իսկ ոճը չիմացած ինչ բան է, երեխային ոճաբանություն արդեն սովորեցրել են։ Էլի մի օրինակ բերեմ։ Գոյականի եւ բային հավասարապես 40-ական ժամ է հատկացված։ Այդպիսի բան կարող էր անել ընդհանրապես լեզվի քերականությունից գաղափար չունեցող մարդը, եւ իսկապես էլ չունեն, ես ճանաչում եմ ոմանց։ Դա էլ հիմա գիտեք ինչ կարող են անել, ես որ ասում եմ, դեռ գլխեր չեն, որին պիտի ավելի շատ տան, բայց ես հուշում եմ, բային անհայտ շատ ժամանակ պիտի հատկացվի, հիմա կարող է 10 ժամ գոյականից վերցնեն, կցեն բային, բայց թե ինչի համար չգիտեն։ Անդեմ բայերին 10 ժամ են հատկացրել, դիմավոր բայերին ընդամենը 7 ժամ, որ ամբողջ ժամանակը 90% դիմավոր եղանակներով ժամանակային խոնարհում եւ այլն։ Ահա այսպիսի բան էր։ Ես իմ նախորդ գործընկերներին եմ լսել, տարբեր հեռուստաընկերություններում, գործընկերներից ելույթներին եմ լսել, նաև պատմաբաններին, Աշոտ Մելքոնյանը եւ Արտակ Մոսիսյանն էին։ Ուշադրությունս գրավեց այն, որ նրանք բացի այն, որ Հնադարյան շրջանփաստորեն չեն ունեցել ըստ այս ծրագրերի, այո, ուշադրությունս գրավեց նաև այն, որ դարաշրջաններն են իրար գլխով տալիս։ Այո, հետաքրքիր միքս է ստացվում։ Մատուցում են այնպես, որ չհամակարգվի հիշողությունը երեխայի մեջ։ Նույնն է այստեղ։ Եվ նույնը վստահեմ բոլոր մյուս ծրագրերում պիտի լինի։ Պարոն Գյուզարյան, որպես մասնագետ, դուք բնականաբար լավ ուսումնասիրել եք, տեսել եք ձեր գնահատականը, լսեցինք, որ սա փաստաթուղթ չէ, անգամ չարժե ժամանակ հատկացնել ինչ-որ բարեփոխել, հա՞։ Պետք է սա դեն նետել եւ սկսել զրոից։ Զրոից սկսելու համար նախարարությունը պետ համալսարեն համապատասխան ամբիոններին, մանկավարժականի, լեզվի եւ գրականության հարցերով, խնդիրներով, հիմնախնդիրներով զբաղվող մասնագետներին։ Դիմել է թե ոչ։ Իհարկե ոչ։ Ինչու։ Ինչու եւ ովքեր են այս մարդիկ, որոնք կազմել են այս ծրագիրը։ Ես քիչ առաջ ասացի, որ 90 թվականից է սկսվում այս բանը, կարող եմ հեսպես թեթև, եթե ժամանակ կա, թեթև ակնարկով գալ։ Թամար Ալեքսանյանին ես գիտեմ 90 թվականից։ Մի տարի աշխատել եմ, այն ժամանակ կոչվում էր Մանկավարժական Գիտությունների Գիտահետազոտական Ինստիտուտ, հետո Ազգային Ինստիտուտ դարձավ Կրթության Ազգային Ինստիտուտ։ Ինչոր քննարկումներ էին հայոց լեզվի ծրագրերի վերաբերյալ, ակադեմիկոս Սերգեյ Աբրահամյանն էր ներկա։ Քննարկումներից մեկի ժամանակ հանկարծ շատ զայրացած Թամար Ալեքսանյանը կանգնեց, նայելով Սերգեյ Աբրահամյանին, հետեգալն ասաց. «Ինչու պիտի երեխան իմանա բարդ տարաստորադասական նախադասությունը»։ Սա դեռ 30 տարի առաջ։ Այո, Աբրահամյանը ապշած նայեց, պատասխանելու բան չէր, բայց այնուամենայնիվ բերանը պետք էր փակել։ Ինքը Facebook-յան մեր զրույցի ժամանակ նշել է, որ բայց ժամանակ ինչու ձայն չանեցիք։ Հիմա ես հիշեցնեմ, կամ հիշի, դա ինչի՞ դա քրքրում։ Ոչ միայն պատասխանեցի, նաև բղավեցի վրան, ասացի՝ «Ի տարբերություն քեզ, աշակերտը պարտավոր է դա իմ ունել»։ Որտեղ եթե ենթաստորադասության մասին խոսում ես, արտաքին իրականության հետ կարող ես համատել, բազմահարկ շենքեր են։ Համաստորադասության մասին ես խոսում, նույնիսկ երկրաչափության հետ պիտի զուգահեռ անցկացնես, համաչափության սկզբունքն է գործում եւ այլն։ Չունեն այդքան պատկերացում, չունեն եւ իրենց իմացած քերականության չափով էլ, իրենց պատկերացած քերականության չափով էլ փորձում են մատուցել։ Ես չեմ ուզում առաջ տանել այն խոսույթը, որ լեզվին անհրաժեշտ են փոփոխություններ, մասնագետ չեմ, չեմ տիրապետում, գուցե
այլ առիթով խոսենք այդ մասին, բայց ես փորձեմ ներկայացնել այս խմբի հիմնավորումը, որ լեզուն, նույնիսկ օգտագործում եմ ոչ հայերենբար, դժվարամատչելի է, պետք է հնարավորինս դարձնել մատչելի, մոտեցնել, խոսել այերով, խոսալ, հա, ներողություն, խոսալ այերով և հնարավորինս փողոցային լեզուն բերել գրական լեզվի մեջ մխրճել, չգիտեմ ինչպես, և այդպիսով լեզուն դարձնել ավելի հասանելի լայն շերտերի համար։ Չգիտեմ, նարեկացին կտարադարձեն և կդարձնեն ոչաբանական, քերականական առումով։ Հա, կարելի է թարգմանել ավաժանդակ բայերով, ինչ է։ Իրենք այդպես են ներկայացնում։ Մեր լեզուն փաստորեն բարդ է, մեր գրական լեզուն ճիշտ չէ, չակերտավոր, պետք է ավելի հեշտացնել։ Խաչատուր Աբովյանիկներ են սրանք բոլորը, մեր լեզվի զարգացման մշակութային պատմությանը անիրազեկ են։ Խաչատուր Աբովյանը ճարահատ էր այդպես գրում, նա ընտիր գրափար գիտեր, միթե այն նրա շարադրանքը գրափար էր, և աշխատանքն էլ վերջում գրափար բանաստեղծության մեջ է ավարտում, բայց պատճառները տալիս է, նա ուրիշ խնդիր ուներ հասանելի դարձնել ժողովրդին, ժողովրդին մատչելի լեզվով։ Մենք իրոք այս վիճակում ենք, որ չենք հասկանում, այսպես որ շարունակենք կհասնենք այդ վիճակին։ Մենք ժամանակ պետություն չունենք։ Առավել եւս։ Այդ ժամանակ չունեինք, մարդը ճարահատյալ այդպես էլի եղել։ Գիտեք, ճշմարտանման այնքան անհեթեթություններ են դուրս տալիս, որ քիչ առաջ էլ ասացի, պատասխանելու բան չէ, նույնիսկ արժանի չեն պատասխանում, եւ եթե պատասխանում ենք, իրենց չէ, որ պատասխանում։ Թողեցինք այս փաստաթուղթը մի կողմ, ես քիչ առաջ նշեցի, որ նախարարությունը հետաքրքիր քայլ կատարեց, երկրորդական ճակատում գտնվողներին բերեց առաջտային պլան, կարելի ասել, նրանք թուքումուրը կերան, հիմա նախարարը այսպես սպիտակ ձիու վրա հերոսանալով, լավ կլսենք ձեզ, մի փոքրել այսպես, ուրեմն նախարարը թող լսի, ես կոչ եմ արել, այստեղից էլ էլի անգիր չեմ հիշում կոչս, այստեղից էլ կրկնեմ, խնդրեմ, մենք այն վիճակում չենք, որ թույլ տանք այնքան շռայլություն, որ անընդհատ այս կարգի անհետ փորձեր տեղի ունենան։ Սա պարզապես մի երևույթ է, որով ասում են, մենք թքում ենք ձեր ազգային ոգու վրա, և բառից բացարձակ իմաստով այդպես է, ես Հումբոլդտի, ընդհանուր լեզվաբանության հիմնադիր Հումբոլդտի խոսքն եմ հիշեցնում, ժողովրդի լեզուն նրա ոգին է, ժողովրդի ոգին նրա լեզուն է, և դժվար է պատկերացնել ուրիշ հարաբերակից հասկացություններ, որ այսքան նույնական լինեն, ահա սրանով են զբաղված, մեր պետական, կրթական քաղաքականությամբ զբաղվող գերատեսչությունը սրանով է զբաղված, թքում է մեր ոգու վրա, ոտնահարում է մեր լեզուն։ Ինչ անել, շատ կարճ, ամփոփում եք։ Ասացի ինչ անել, այս փաստաթուղթը մի կողմ թողեցինք, խնդրեմ, երեք կետով կարող եք նշել, երեք առաջ, ես այնուամենայնիվ ճիշտ է լեզվաբան եմ, բայց կուզենայի գրականության 1-2 հարցերի մասին խոսել։ Գիտեք, ինչ տեղի ունեցավ, ամենամեծ վատությունը, գերատեսչությունն ասեմ, թե այս հանձնախումբն ասեմ, որ արեց այն գրողների նկատմամբ, որոնց հրապարակ բերեց, իբր թե դասագիրքեր մտցնելու։ Վիրավորված են շատ, նրանց վիրավորական գրառումները կնկատեք, նկատած կլինեք, հասկանալի երևույթ է մարդկայինորեն, բայց ես այնուամենայնիվ մի բան պիտի ասեմ, հնարավոր չէ չասել, ախր Վահագն Դավթյանը, Հուսիկ Արոն իմ ընկերներից է, անձամբ եմ ճանաչում, Վահագն Դավթյանը իսկապես Հուսիկ Արայի մրցակիցն է, Դավթյանի պոեզիան այն բյուրեղն է, գրական լեզվի այն բարձրակարգ մակարդակն է, որ նույնիսկ պիտի աշխատեն այլ հեղինակներից ինչ-որ ժամեր, ինչ ժողովուրդն ասում է, պրճկորել, որ կպցնեն երեխան վսեմ լեզվի կարոտ չմնա, գնահատել կարողանա։ Նարեկացում ասում նրա օհեմը։ Դե ամեն ինչը, հասա խայտարակություն է, և ցավս գիտեք որն է, ես Հուսիկի համար էլ եմ ցավում, եթե նա ինձ հիմա լսում է, վստահ եմ, իր տանը բազմոցին միտեղ կուճ եկած ավելի է կուճ գալիս, ինչու եք բարդութավորում մարդկանց։ Եվ խորհուրդս այդ երիտասարդ գրողներին, նրանց մեջ անշուտ կան նաև արժանավորներ,
Այսպիսի մի պատմություն պատմեմ։ Լուսինե Զաքարյանի տուն-թանգարանի տնօրենը, տիկին Սուսան անազգանունը չեմ հիշում, ներողություն եմ խնդրում, մի դրվագ է պատմել Լուսինեի կյանքից, կենսագրությունից, Բեյրութում եղած ժամանակ Լուսինեին բերում են մի գիրք, որտեղ նաև իր անունը կա մի քանի տեղ, ուրեմն գիրքը բանաստեղծների ստեղծագործություններն են, նոտաներն են, հեղինակների անուններով, և նոտաների ներքևում այն անձանց անունները, ովքեր կատարել են տվյալ ստեղծագործությունը։ Հանդիպում է մի էջի, Բարսեղ Կանաչյանի օրորը, սկզբում գրված է Լուսինե Զաքարյան, հետո Գոհար Գասպարյան, շանթահարվում է Լուսինեն, նայում է տիկին Սուսանային, ասում է, Սուսան, ամոթ է, ես մեր այս երիտասարդ գրողներին, ահա այս լուսինիական մաքրությունն եմ առաջարկում ընդունել, միշտ հիշել այս պատմությունը։ Ես շնորհակալ եմ պարոն Գյուլզադյան հետաքրքիր զրույցի։ Մի բան եմ ասեմ, եթե կարելի։ Շատ կարճ խնդրում եմ, շատ կարճ։ Ուրեմն տարիքային հոգեբանությունից տեղյակ չեն այս մարդիկ։ Ասում են իբրև թե 5-6-7 դասարաններում պատկերավոր մտածողություն ունի երեխան եւ ամբողջությամբ յուրահատկություններ, այսպես յուրահատական, հա։ Նախ անգամ եթե այդպես իրանք ունեն ամբողջությամբ այդպես անելու, 2-3 ինչ անեմ։ Ոչինչ, 2-3 ստեղծագործությունից ավելի իրանք չունեն դնել, և հետո պատկերավոր մտածողությունը երեխաների մեջ տարական դասարանների վերջին տարով ավարտվում է, անցում է կատարվում հասկացական դաշտին, երբեմն նույնիսկ թռիչքաձև, պատահական չէ, որ քերականություն ու մաթեմատիկական գծագրեր այդ տարիքից են սկսում հատկապես, այո, այնպես որ այդտեղ են խաբում, և սա ինչու եմ հատկապես նշում, այդ յուրահատկությունը մտցնելով ինքնաբերաբար Կապուտիկյանի խոսքին որդուն էլ դուրս ընկավ։ Հասկանում եք ինչ է կատարվում, և պետական լեզվակարակականություն են իրականացնում, ըստ էության հակապետական լեզվակարակականություն, և սա հենց այնպես ճիշտ, դերժայի ժամանակին Արամ Աբրահամյանի հետ մի զրույցի ժամանակ Աշոտ Բլեյանը, նախարարի պաշտոնակատարի եղած ժամանակ ես պիտի բան ասաց, մեր լեզուն այսօր պետական լեզուն է, այլևս կարիք չկա, որ դպրոցներում այն լեզվի մասին բանաստեղծություններ անցնեն, դրա համար եմ ասում, սա նոր բան չէ, գալիս է 90 թվականից։ Հոլովույթի համատեքստը պետք է ներկայացնել, ես շնորհակալ եմ շատ, այսպես եւ ինֆորմատիվ եւ վերլուծական գնահատականների համար։ Շաբաթվա ընթացքում ամենայն հավանականությամբ մենք նաեւ կունենանք բանավեճ, լիահույս եմ, որ ձեզ նույնպես կտեսնենք մեր տաղավարում այստեղ։ Ես մեղք չեմ, ինչու եք ուզում հիվանդանամ, առանցել է ամբողջ կարդալու ընթացքում ես հիվանդ վիճակում եմ եղել, ներողություն, երեք չէ առաջին օրվանից այն կոչս գրելուց հետո, նախ գիշերն եմ գրել, սկսեցի նամակներ ստանալ զրուցարաններով, ամենատարբեր մարդիկ, հայտնի մարդիկ, ինձ անհայտ մարդիկ, նույնիսկ ոչ ֆեյսբուքյան ընկերներ, ուղիղ մի ամբողջ օր 24 ժամ ես այդ վիճակում եմ եղել։ Պետք է պատասխանեմ մասին կողքանք։ Հա, շատ շնորհակալ եմ։ Ես զրուցում եմ բանասիրական գիտությունների տեխնացու դոցենտ Դավիթ Գյուլզադյանի մասին, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, կհանդիպենք վաղը նույն տաղավարում նույն ժամին, առողջ եղեք։